Ներջան, 15-րդ կատալոգը սկսված է, բոլորի շնորհավորում եմ և ուզում եմ հիշեցնել, որ մեր 14-րդ կատալոգի գնումների դիմաց մենք ունենք ձեղջի կտրոն -2250 դրամ։ Չենք մոռանում և այն օգտագործում ենք այս կատալոգի ընթացքում։ Յուրաքանչյուր 8890 դրամի դիմաց տրվել է 1 քարտ։ Ովքեր որ ունեն իրենց ձեռքի տակ կատալոգ, կատալոգը թերթելով կարող են տեսնել, որ ապրանքների վրա է գործում զեղչը։ Եվ հիմա միասին կսովորենք ինչպես օգտվել -2250 դրամանոց զեղչի կտրոններից։ Ես արդեն գտնում եմ իմ անձնական կաբինետում, մտնում եմ կարդինաբաժինը և այստեղ ավելացնում եմ ցանկացած ապրանք։ Կարող եք ընտրել ցանկացած ապրանք, որպեսզի ծանոթանաք ցանկին։ Ահա, և սեղմում եմ Afarm-ից։ Հայտնվում եմ պատվերի երկրորդ քայլում ակցիաներ բաժնում։ Տեսեք, աղջիկներ, գրված է կուպոն կարդ։ Սեղմելով այստեղ ես զաբույց использовать, տեսեք, այստեղ հիշեցնում եմ ես, որ չմոռանանք օգտագործել մեր 200-250 դրամանոց զեղչի քարտերը։ Ահա, սեղմելով ես ունեմ 6 կտրոն և 6 ապրանք կարող եմ ընտրել, տեսեք 0-6, ոչ մի ապրանք չունեմ ընտրված, բայց կարող եմ ընտրել 6 հատ ապրանք. Ահա, այստեղ բոլորն արդեն և 2250 դրամը և մեր ձեղջի տոկոսի չափով, հա, եթե օգտվում ենք 20%-ից, 20% չափով, եթե օգտվում ենք 26%-ից, 26% ձեղջը գրված, արդեն առաջարկում է մեզ ապրանքի գները, նշեմ, որ ես օգտվում եմ 26%-ից, քանի որ կատարում եմ անձնական 50 միավոր։ Ահա, տեսեք, մեր տախտակները կտրատելու համար նախատեսված շատ հարմար, շատ գեղեցիկ, ես շատ եմ սիրում սրանք, կանգրկեմ, այսպես, ես ունեմ տախտակներից, կապունտ գույնը, այսպես աղջիկներ, նայում եք ցանկը, ծանոթանում եք ցանկին, իջնում, ահա, միջը վերջ կարող եք նայել, այսպես իջնելով, բարձրանալով և նշելով այստեղ քանակը, եթե մի ապրանքից մի հատ եք ուզում, բարձրանշում ենք մի հատ, եթե 2 հատ, այսպես փոխում ենք 2 հատ, և սեղմում ենք պատվերդից։ Ահա, եթե ոչինչ չունենք ավելացնելու, սեղմում ենք դալի։ Աղջիկներ ջան, նաև մեզ տալիս է ևս այս կատալոգ, մենք ունենում ենք ևս քարտեր 50%-ի համար, մյուս կատալոգում օգտագործելու համար։ Տեսեք, նաև ինձ այդ քարտն է տվել, և եթե արդեն ցանկանում եմ հաստատել, ոչինչ չունեմ ավելացնելու, սեղմում եմ 8 վերցից։ Սեղմելով 8 վերցից պատվերը կհաստատվի։ Շնորհակալություն, աղջիկներ ջան, եթե կլինեն հարցեր, գրեք, սիրով կպատասխանեմ։